Հայաստանի Հանրապետությունը պահպանում է իր լիարժեք ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, իրագործումը TRIP իրագործման նախագծի բոլոր գոտիների նկատմամբ, որ որևէ մեկը տեղ չունենա, ասի, այ այնտեղ մի հատ կոշիկի տեղ կա 42 ռազմերի, այ այդ 42 ռազմերի կոշիկի տեղը բան են տվել, միջանցքային կոշիկ ա դա։ Դա այդտեղ իրավազորությունը սահմանափակված է։ Ավելին ասեմ, այդ հարավում երկաթուղի ենք մենք ունենալու, բայց նաև հյուսիսային երկաթուղու շուրջ լուրջ զարգացումներ են գնում։ Պարզվում է, որ արևելքից արևմուտք ամենակարճ ճանապարհը անցնում է Հայաստանի հյուսիսով։ Մասնավորապես Տավուշի մարզ, Լոռու մարզ, Շիրակի մարզ։ Եվ այսօր արդեն ներդրումային քննարկումներ ենք ունենում, առաջինը բեռնատար մեքենաների համար հյուսիսով վճարովի ճանապարհ բացելու համար։ Սա միլիարդների եկամուտներ է Հայաստանի Հանրապետության համար։